Բարև բոլորին, մի կանա ձեր հետ, բարի գալուստի մալիք, շատ էի կարոտել ձեր ժողովուրդ ջան, վաղուց չէի վիդեոներ նկարում, կապված տեխնոլոգիաների հետ, ինչևէ, քիչ առաջ այցելեցի Samsung-ի խանութը, որպեսզի տեսնեմ առաջի տպավորությունները ձեզ հայտնեմ նոր Galaxy Note-ի մասին, այնպես որ շարունակենք հոլովակը։ Իրոք, որ էսիշ բարձր է, գույնը շատ լավն է, շատ հավես գույն է։ Note 20-ն է, կարծեմ ուլտրան է այս մեկը, այս մեկն սովորականն է, սովորական Note 20-ն է այսը, կներեք եթե ձայնս մի քիչ վատ է լսում, որտեղ ես մասկայով եմ հերսում, սովորական Note 20-ը շատ տարօրինակ մոդել է, բոլորը բողոքում են, հետևը պլաստիկ է, չգիտեմ ինչի է պլաստիկ ու ինքը $1000, բայց մի քիչ կողքերքը ավելի ոնց որ քառակուսի հոտ են, ինչպես տեսնում եք, հա։ Ներքևն է մի քիչ շատ է ոնց որ այս դունչը մի քիչ ավելի է երևում, տեսեք էկրանի եզրերը ոնց է երևում։ Ասենք սենց սպիտակի վրա սենց է երևում։ Ստե հավասարը սա մի քիչ մեծ է։ Կամերան, եթե չեմ սխալվում, համարյա նույնն է ինչ որ M-ի մոդելը, ոնց որ մեծ մոդելը։ Դիմացից ընդհանրապես տարբերություն չկա, մի քիչ մեծ է պրոստը սրա ծակը, սենց որ դնենք իրա կողք, ինչպես տենում եք, սրա ծակը մի քիչ ավելի մեծ է երևում, ու ինքը հետևից ապակի չի, էլի։ Բացի դրանից լիքը տարբերություններ կան, որը որ մարդկանց մի քիչ զարմացնում է։ Սրա էկրանը կոր է, օրինակ ինձ այդքան է դա դուր չի գալիս, որ էկրանը կոր է։ Ճիշտն ասած, ես կոր էկրանով հեռախոսներ այդքանը չեմ սիրում։ Բան չունեմ ասել, շատ գեղեցիկ է նայվում, ներքևից օրինակ, չէ։ Շատ գեղեցիկ է երևում, ասենք որպես, չգիտեմ, որպես ինչ-որ աքսեսուար, ասենց ասեմ։ Թանկանոց ինչ-որ աքսեսուար շատ սիրուն է երևում, բան չունեմ ասելու, ասենք վերևը ուղիղ է, բան։ Այս մասը մի քիչ շատ բարձր է։ Նայեք ոնց որ մի քիչ շատ բարձր է, էլի, այսինքն iPhone-ից բարձր է, այս բարձրունքը, շատ տարօրինակ է, բայց քան էլ վատ չի, ասենք ով որ ուզում առնի այս հեռախոսը, հաստատ սրանից չի նեղվի, էլի, դեպ կամերան շատ լավն է, ասենք իրանք ունեն ստանդարտ line, որը որ իմ կարծիքով Samsung-ը իմիջիայից ավելի լավ անում քան iPhone-ը, կամ Apple-ը, սովորական անկյուն, էսա, 5 անկյուն, այս 5-ն է, ու եթե չեմ սխալվում, միջև 30 կարա գնա։ Ուր է 30-ը։ Հեսա, չէ 50, գներեք, 30 չէ, 50 կարա գնա։ Ասենք այս սենց է կանում։ Ու նկարում։ Մա ինչքանով այսա լավ է դուս գալու, չգիտեմ։ Այդքան է վատ չի միջայլոց։ Մալադեց։ Ահագին օգտագործվող զում է։ Չի ասի, որ շատ վատն է։ Համատած ասենք iPhone-ի 2 զումը էդի շատ քիչ է, էլի։ Ասենք սա 5-ն է, իմ կարծիքով դաժե 5-ն է անտիրը։ Հլսն է, ասենք այս նկարը, ձեր մտքով կանցի, որ սա զումով է նկարած 5 անգամ։ Շատ բարձր որակի նկար է։ Շատ լավն է։ Տեսնենք էլ ինչքան կա, 10 կա, 20 ու 50, չէ, ասենք եթե 10 ենք անում։ Վաու։ Ու 20 կա, ուրա 20-ը, հեսա։ Այսը 20 է եղավ։ Որակը շատ լավն է։ Այս 10-ը, այս 20-ը, այս 5-ը, այս էլ 50-ը։ Կամերայի մասին ոչ մի խնդիր չունենք, դիմացի կամերան ստեղ է, չեմ կարող ցույց տամ, որտեվ ես Երևան, գիտեք, ես չեմ ցույց տալիս ինձ։ Բայց line անկյունը ընտիրն է, վիդեոն վատը չի, իհարկե iPhone-ին չի հասնի վիդեոն, բայց ինչ ասեմ, էկրանը ճիշտ ասած խնդիրներ կան էկրանի հետ, ես գիտեմ, որ մարդիկ բողոքում էին, վերևից չի իջնում։ Hello. Yeah, I'm good, very well, thank you. Thanks. Ստեղ որ բացի դրանից որ մեծ է շատ էկրանը, չես կարող մի ձեռով օգտագործես, որ մտնես օրինակ display, ուզում ես դնես, ասենք dark, դնես բան, ոնց է կոչվում, motion, հեսա։ Հիմա դրած է 120 Hz, հեսա, որը որ իմիջիայից iPhone-ը չունի։ 60-ը ստանդարտն է, սի iPhone-ն է 60, 120-ը
ասենք մի քանի մոդելներ կան, ասենք ահագին շատ հեռախոսներ կան, որ 120 ունեն արդեն ճիշտ ասած, բայց ի՞նչն է խնդիրը, ինքը չունի full HD, բայց եթե դու ուզում ես մտնես բարձր որակով, օրինակ ես անեք, եթե ուզում ես բարձր որակով էկրան դնես, ինքը ասել է, որ high refresh-ը չի աշխատում, այսինքն 120 Hz չես կարող դնես։ Ես չեմ հասկանում ինչի է Samsung-ն անում, վախում եմ երևի որ զարատկան չի դիմանա, բայց ես ավելի լավ ունենամ ավելի արագ sense թերթվող smartphone, քան թե ավելի բարձր պիքսելներ։ Ճիշտ ասած պիքսելները sense չեք է տեսնի այնքան բարձր, ասենք ոնց է ցույց տամ։ Ասենք չի երևում էլի, օզորով չի։ Ասենք սրանից բարձր որակ էլի ինչ են սպասում, չգիտեմ։ Ասենք սա լավ որակի նկար է, ու ինչքան էլ ուզում ես խոշորացնես, ասենք որակը լավ է։ Անկյունները նորմալ երևում են, անկյունների կողքից, ասենք Samsung-ները առաջ շատ վատ անկյուններ ունեին, հիմա ընտիր է, կողքից էլի երևացող դիսպլեյը։ Այս գծերը իհարկե լույսն գնում է վրան, դա արդեն ասացի, որ ինձ դուր չի գալիս, բայց դա հիմա մարդկա սիրում է։ Էլ չասեմ, որ այդտեղ S Pen կա, այսինքն եթե դուք ուզում եք բան անեք, ձեր սիլուս օգտագործեք գրելու համար, կարող օգտագործեք sense, բայց համել կարծեմ ծրագրեր կան հենց սիլուսի համար, create note հեսա։ Շատ լավ է գրում։ Даже ձախ ձեռով եմ գրում ու մի ձև գրեցի imicca։ Չգիտեմ, եթե ուզում եք գրեք ձեր հեռախոսով կամ նկարեք, հաստատ արժի սրանով օգտագործել։ Բացի սրանից Samsung-ների հետ ներկայացրեցին այս wireless նաուշնիկները, որը որ կամ ականջակալերը, որ սրանք են։ Շատ տարօրինակ device է։ Շատ փոքր է ու անհասկանալի է, ոնց է տեղավորվելու ականջի մեջ։ Էսա, ասես բացվում է ու չգիտեմ, ճիշտ ասած չեմ կարող փորձեմ, գիտեք, որտեվ հիմա ասես չեն տալու փորձենք։ Նաև ցույց տվեցին tab-ը, Galaxy tab-ը, որը որ DeX ունի, որը որ դառնում է ոնց է դառնա բան, ոնց է կոչվում, laptop։ Այդ ֆունկցիան ոնց է միացնում, ճիշտ ասած չեմ անում։ Դրանք կարանք գտնենք այդ ֆունկցիան, հեսա։ Կարակ միացնեք կլավիատուրը, կարակ միացնեք մկնիկ, ու ստեղ դառնում է, ասենք, ձեր պլանշետը դառնում է ոնց էր Windows, էլի, կարելի է Windows չի, բայց նման։ Ասենք կարակ տարբեր ծրագրեր բացեք, այնտեղ, չգիտեմ, շատ ծրագրեր չի ձայնագրված մեջը, որ դες ցույց տամ, ասենք YouTube-ը կարակ բացեք, կարակ փոքրացնենք YouTube-ը, թե չեն կարա։ Ոնց են փոքրացնում էսի։ Չեմ իմանում ճիշտ ասած, կարաս թե չէ, բայց դա երևի կարաս, էլի, եսի։ Չգիտեմ։ Մի խոսքով, եթե ուզում եք, կարակ սենց անեք, հետո կարակ անջատեք, դառնա ձեր պլանշետը նորմալ պլանշետ։ Իմիջիայլոց գները բավականին բարձր են։ Ու այդքան է բարձր չի, բայց դա նես չի որ էժան է իհարկե։ Այս դիմացն է, այս հետևը։ Իմիջիայլոց կողքերից շատ է նման iPad-ին։ Այս սև մասը այդքան է չէ, բայց այս մասը շատ է iPad-ին նման։ Այս չգիտեմ, բայց դա վատ չի։ Նորմալ, եթե ուզում եք Android-ի վրա պլանշետ, սա երևի ամենալավ տարբերակն է ձեր համար։ Այստեղ կարծեմ ուրիշ գույներ ունենք, թե չունենք։ Չէ, այստեղ էլի սևն է, սովորական Note-ի, էլի ձեր բանով ունի։ Դա սովորականն է, էլի մի քիչ ավելի էժան տարբերակն է, քան թե որ ձեզ ուսե Իտալիա այն մեկը, կամ էսի։ Էսա։ Սա իմ կարծիքով ավելի գեղեցիկ է երևում։ Շատ հավես գույն է, դա հաստատ, բայց դա գինը իհարկե շատ բարձր է։ Ինչքան է գալիս, 256 GB-ը գալիս է 1170, 512-ը 1200, այսինքն iPhone-ից ավելի թանկ է, էլի։ Սրա գույն է ունեն պլաստիկը։ Այս մեկը ուրիշ մոդել է, բայց սրանից է ունեն ուրեմն։ Galaxy Watch-ներ են ցույց տվել, ժամացույցները։ Իմիջիայլոց դուր է գալիս այս ժամացույցները։ Ճիշտ է, չեմ կարող օգտագործեմ, որտեղ չեմ օգտագործում Samsung, բայց վատը չի, դուր է գալիս պահը։ Վատ չի։ Հավես բան է։ Վատը չի, հաստատ ասենք ինձ իրականում սա ավելի է դուր գալի, քան Apple Watch-ը, գիտեմ, շատ տարօրինակ բան եմ ասում, բայց ինձ սա իրոք ավելի է դուր գալիս։ Իմիջիայլոց պետք է որ այսքան է լինի, ուրիշ ոչ մի բան չեմ անում, սա թազա որ կա, կարծեմ Note-ներ մենակ, հեսա։ Իներ կանաչ գույն էլ կա, այս կանաչ չտեսա որն է։ Որոդի կանաչ չկա, հա։ Էսի սևն է։
Չէ, կանաչի չունեն, ընդեղ էլ է բանը դրած, էսա դրած։ Ու ստեղ կան մնացած մոդելները, Samsung-ի խանութն է, ստե տարբեր մոդելներ կան, A մոդելը կա, էսի երևի Galaxy S-ն է, հա։ Սրանք երևի, չէ, հեսա սև մոդելը էս մարդու մոտ է։ Սև գույն էլ կա, կարամ դες սևն է ցույց տամ։ Երբ որ ես մարդը վերջացնեմ, իջև է տնանք ինչ կա ստեղ։ Փոքր Galaxy Tab-ն է ստեղ։ Մանուշակագույն գույնի Galaxy Buds-ն է։ Էս որն է։ Այս Galaxy S20-ն է։ Էս էլ է, չէ, S20-ը։ Էս էլ է S20-ը։ Էս էլ Ultra-ն է, որը որ շատ տարօրինակ մոդել է։ Սրա մասին ես արդեն վիդեո էի նկարել, բայց հենց այդ գույնը, որ ես ուզում էի ցույց տալ, չգտա։ Դա սա սևն է, որ կա։ Այս հետևն բան է, մատնահետքի լրիվ մագնիս է, նայեք ինչ է դառնում։ Հայտարարություն է դառնում։ Ես ինձ թվաց թե հենց այս գույնը կլներ ես ցույց տալ, բայց այդ գույնը չեմ տեսնում ոչ միտեղ։ Էսա։ Չէ, էսա դա սև։ Այ քեզ բան։ Լավ, ինչ որ է, ժողովուրդ ջան։ Հույսով եմ հետաքրիր ձեզ։ Առաջին անգամ եմ ես տեսնում այս մոդելները, փորձեցի ձեր հետ կիսվեմ։ Մերսի որ նայեցիք։ Ես չգիտեմ, չեմ կարող սա օգտագործել, որովհետև հիմա իրավիճակը այդքան էլ լավ չի։ Իրանք ասենք ես պետք է սա գնեմ, պետք է օգտագործեմ, հետո վաճառեմ, բայց հիմա շատ քիչ մարդ է առնում սմարթֆոններ, հասկանում եք, սրանք բավականին թանկ մոդելներ են։ Ես սրանք շատ հեշտ չեմ կարող էլի վերցնել եւ օգտագործել։ Սենց գոնե խանութով մտա, նայեցի, դες մի քիչ պատմեցի իմ առաջի տպավորությունները։ Եթե կարողանամ նկարել, կնկարեմ սրանց մասին հաղորդում։ Հենց որ մինչև այդ մերսի որ նայեցիք, կհանդիպենք շատ շուտ։